Ամենաուշը մյուս տարվա մայիսին կամ հունիսի առաջին տասնորյակում Հայաստանում պետք է տեղի ունենան արտահերթ խորհրդարանական ընտրություններ, վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտարարել է ուղիղ եթերում, պատասխանելով Facebook-ի օգտատերերի հարցերին։ Այսօր անընդհատ ամեն օր հնչում են տարբեր տեղերից, որ խորհրդանանը պետք է լուծարել, խորհրդանանը պետք է լուծարել։ Այսօր ըստ էության խորհրդանանի լուծարման մեխանիզմ գոյություն չունի, եւ եթե մեր հանրությունը հստակ պնդի այդ դիրքորոշումը, կարծում եմ մենք պետք է այո նաև ունենանք խորհրդանանի լուծարման որոշակի մեխանիզմներ։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը գրանցել է Երևանի ավական ընտրությանը մասնակցելու հայտ ներկայացրած քաղաքական ուժերի ցուցակները։ Սեպտեմբերի 23-ին կայանալիք ավական ընտրությանը կմասնակցեն 8 կուսակցություն և կուսակցությունների 4 դաշինք։ Հայտ ներկայացրած կուսակցություններից Հայաստանի ժողովրդավարական ազատական միություն կուսակցությունը ինքնաբացարկ է հայտարարել։ Կուսակցությունը հայտարարել է, որ վարչական լծակներ են կիրառվել և նախնական ցանկում ընդգրկված որոշ թեկնածուների հորդորել են ձեռնպահ մնալ ընտրություններին մասնակցելուց, այլ մանրամասներ չեն հաղորդում։ Օրինաց երկիր կուսակցությունը Երևանի ավական ընտրություններին մասնակցության հայտ է ներկայացրել, որովհետև համարում է, որ հեղափոխությունից հետո իրապես արդար ընտրություններ կլինեն։ Չնայած դրան, ՕԵԿ-ի քաղաքապետի թեկնածու Մհեր Շահգելդյանը կարծում է, որ Նիկոլ Փաշինյանի ազդեցությունը մեծ կլինի ընտրությունների վրա։ Օրենքի սահմանված շրջանակներում Նիկոլ Փաշինյանը կարող է մասնակցել իհարկե ընտրություններին, եւ այն հարցը, որ արդյոք դա չի մղելու, բնականաբար ինքը աշխատելու է իր քաղաքական ուժի համար։ Բնականաբար, եւ բնականաբար նա փորձելու աջակցել իր քաղաքական ուժին։ Սա ուրիշ ինչի համար պետք է մասնակցի։ Խոչընդոտել ես չեմ կարծում, որովհետեւ յուրաքանչյուր քաղաքական ուժ իր ստրատեգիայի տեսանկյունից մաքսիմում պետք է օգտագործի իր անձեռնված հնարավորությունները։ Ռեժիսոր Հրանտ Վարդանյանը չգիտի Երևանի ավական ընտրություններին մասնակցող որ ուժին է ընտրելու։ Նա սպասում է քաղաքապետի թեկնածուների նախընտրական ծրագրերին, համարելով, որ դեռ շուտ էր ավական ընտրություններ անցկացնելը։ Ուզեի, որ ընդհանուր առմամբ այս քաղաքապետի ընտրությունները անկեղծ եմ ասում, կանգնացնեին մինչև պարլամենտի ընտրությունները, երբ որ բոլոր քաղաքական ուժերը կձևավորեին, այդտեղից կարող է պատահի ավելի այդ ժամանակ կարող է ավելի պատրաստված մեր քաղաքապետների։ Երևանի քաղաքապետի թեկնածու առաջադրված Հայկ Մարությանը Facebook-յան իր էջում հստակեցրել է, թե ինչ է ցանկացել ասել Երևանի ավական ու առաջիկա ընտրությունների ֆինանսավորումն ապահովելու համար 3 կազմակերպված դրամահավաք երեկոյին։ Ես ամենևին անթերիչ եմ եւ կարծում եմ, որ կարող էի ավելի հստակ ձևակերպել խոսքս եւ գուցե այդ դեպքում տարընթերցումներ չլինեին։ Ուզում եմ հստակ ֆիքսել, որ Հայաստանում կա ընդամենը 1 սուբյեկտ, որի դեմ խաղ չկա, եւ դա Հայաստանի ժողովուրդն է, ասել է նա։ Մեզ անհանգստացնում է, որ Հայաստանում իրավիճակը եռում է, մասնավորապես հետաքննվում են տասնամյա վաղեմության դեպքեր, ձերբակալություններ են իրականացվում։ Այդ մասին հայտարարել է Ռուսաստանի Դաշնության արտգործնախարար Սերգեյ Լավրովը Արտաքին հարաբերությունների Մոսկովյան ինստիտուտում։ Конечно же, нас тревожит то, что ситуация в Армении сейчас продолжает бурлить, если хотите. Расследуются события 10-летней давности. Вы знаете факты, вы знаете о тех арестах, которые происходят. Мы считаем это, безусловно, внутренним делом Республики Армении. И очень хотим, чтобы все эти внутренние дела оставались на прочной почве закона, на прочной почве Конституции и были поскорее преодолены с тем, чтобы Армения могла сконцентрироваться на созидательных задачах. Ճապոնիան կթեթևացնի վիզային ռեժիմի պայմանները Հայաստանի քաղաքացիների համար, Երևանում հայտարարել է Ճապոնիայի արտաքին գործերի նախարար Տարո Կոնոն։ Նա կարևորել է նաև Կովկասյան տարածաշրջանում կայունությունը։ Ճապոնիան կցանկանար առաջ տանել համագործակցությունը Կովկասյան տարածաշրջանի հետ։ Մենք տարածաշրջանի զարգացման համար երկու նախաձեռնությամբ հանդես եկանք։ Առաջինը մարդկային ռեսուրսների օժանդակությունն է, երկրորդը ինֆրակառուցվածքների և բիզնես միջավայրի բարելավման օժանդակությունը։ Մենք կցանկանանք Հայաստանի հետ համագործակցությունը խարսխել հենց այս հարցերի վրա, նշել է Տարո Կոնոն։
Հայաստանը պատրաստակամ է մասնակցելու բարեկամ Սիրիայի վերականգնողական աշխատանքներին։ Այս մասին ասել է ազգային ժողովի նախագահ Արա Բաբլոյանը Հայաստանում Սիրիայի դեսպան Մոհամեդ Հաջ Իբրահիմին։ Նա հույս է հայտնել, որ շուտով խաղաղություն, ներքաղաքական կայունություն և հասարակական համերաշխություն կհաստատվի Սիրիայում։ Իր հերթին Մոհամեդ Հաջ Իբրահիմը Սիրիա-Հայաստան հարաբերությունների զարգացման գործում կարևորել է Սիրիահայ համայնքի դերը, որ Սիրիայի հասարակության անկախտելի մասն է և մեծ ներդրում ունի երկրի զարգացման գործում։ Ինչ տեսավ Սիրիայի ժողովուրդն այս տարիներին նման է այն ամենին, ինչ տեսան հայերը արևմտյան Հայաստանում, հայտարարել է սիրիացի դիվանագետը։ Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովի Հայաստանում եռացող իրավիճակի և 10 տարվա վաղեմության դեպքերի հետաքննության մասին հայտարարությունից հետո Նիկոլ Փաշինյան Վլադիմիր Պուտին առաջիկա հանդիպման ժամանակ բացատրություն պահանջողը պետք է հայկական կողմը լինի։ Ռուսաստանը պետք է բացատրություն ներտա հայ ժողովրդին, Ռուսաստանի իշխանությունները, թե ինչ է պատահել, որ ինքը որևէ կերպ նախկինում, երբ Ռոբերտ Քոչյանը նշանակում էր Հարությունյանին Հայաստանի Հանրության պաշտպանության նախարար, ինչպես է, որ ինքը ձայն չի հանել, որ իր քաղաքացին դառնում է օտար պետության պաշտպանության նախարար։ Ստեփան Սաֆարյանը վստահ է, որ Փաշինյանը Պուտինին համոզիչ փաստարկներ կներկայացնի, որ մարտի 1-ի գործի բացահայտումը քաղաքական գործընթաց չէ։ Դա արդարադատության իրականացման հարց է, դա վաղեմությունը անցած գործի քննություն չէ, մարտի 1-ը որևէ կերպ չի տեղավորվում Հայաստանի Հանրության օրենսդրությամբ այն հանցագործությունների շարքին, որոնց վաղեմության ժամկետը կարող է 10 տարի հետո անցնել, չկա այդպիսի չափանիշ, և ավելին, սա Հայաստանի Հանրապետության հասարակության պահանջն է, ի վերջո բացահայտել Հայաստանում անբացահայտելի մնացած ծանրագույն հանցագործությունները և պատասխանության կանչել մեղավորներին։ Քաղաքագետը կարծում է, որ չպետք է անտեսել ռուսական կողմի անհանգստությունը։ Ռուսաստանը մտահոգված է, որ ԵԱՏՄ մյուս երկրների համար Հայաստանում տեղի ունեցածը նախադեպ կլինի։ Մենք այսօր այս վիճակը ունենք նաև այն պատճառով, որ նախկինում անտեսել ենք այդ մտահոգությունները, անտեսել ենք և Ռուսաստանն ինքն է անտեսել, թե ինչ մտահոգություններ ունի հայկական կողմը։ Սա բավականին հետաքրքիր վիճակ է, որը ստեղծվել է ոչ թե Նիկոլ Փաշինյանի մեղքով կամ նրա քաղաքականության արդյունքում, այլ որովհետև Նիկոլ Փաշինյանը փորձում է ըստ էության փրկել հարաբերությունների գահավիժումը, որը մենք ունեցել ենք անցած տասնամյակում։ Ռուսաստանի արտգործնախարարը կարող է չանհանգստանալ, թե Հայաստանը ՀԱՊԿ-ի կամ ԵԱՏՄ-ի շրջանակում ստանձնած պարտավորությունները թերի կկատարի։ Քաղաքագետ Ստեփան Սաֆարյանը հիշեցնում է, Նիկոլ Փաշինյանը բազմիցս է նշել, որ Հայաստանը կատարելու է բոլոր պարտավորությունները։ Արմավիրի մարզի Եղեգնուտ գյուղի բնակիչները համարում են, որ նախկին գյուղապետ Ռազմիկ Մարգարյանը պատասխան պետք է տա իր արածների համար։ Նա պաշտոնավարել է 34 տարի։ Մեր տված գումարները լրի կերել է։ Մեր երեխեքի փայը, որը որ ասենք պարտեզից պետք է նոր քայլեր անի դեպի դպրոց, այդ գումարները է կերել։ Եվ այսօր մենք պահանջում ենք արդարություն։ Այսօրվա վիճակում գյուղում հրահրումա, խառնաշփոթ, մեկ-մեկ երեխեքին լարումա իրար դեմ։ Մարդիկ են մնացել հին լծակներից, որ դեռ աշխատում են հին նախկին գյուղապետի համար։ Գյուղի ամբողջ տարածները սեփական ասել է իր և իր եղբայրների հետ։ Եղեգնուտն արդեն 2 ամիս է ունի նոր գյուղապետ Ռազմիկ Մկրտչյանը, սակայն գյուղացիները կասկածներ ունեն, որ նախկին գյուղապետ Ռազմիկ Մարգարյանը ուզում է վերադառնալ հին պաշտոնին։ Այսօր պետք է լիներ Բերդերում, այսօր ազատության մեջ մանակալի և ուզում նորից վերականգնել իրավունքները, որ նորից գա աշխատանքի։ Բոլոր աշխատողները գյուղապետարանի չեն գալի աշխատանքի, այսինքն հին գյուղապետի ծնունդով են ավականները։ Ավականիները եղբայրներն են, լրիվ ամբողջ գյուղը եղբայրներն են տիրացել։ Մոտ կես ժամ նրանք պահանջում էին Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպում։ Գյուղացիներին լսելու եկավ Արմավիրի մարզպետ Գագիկ Միրիջանյանը։ Մենք վարչական վարույթ ենք իրականացել, վարչական վարույթի պատրաստակտը ուղարկվել է համապատասխան գերատեսչությունների, որպեսզի տրվի իրավական, ֆինանսական և տեխնիկական գնահատականություն։ Ոչ մեկ էլ ոչ մի անվստահություն չի անելու։ Գնացեք բան, երեկոյան պատրաստեմ էլի ցանկացածի կընթունեմ։ Գյուղացիները համաձայնվեցին մարզպետի հետ և որոշեցին վերադառնալ գյուղ։ Նույն ժամին կառավարության դիմաց էին նաև հագուստ ներգրող առևտրականները։ Նրանք բողոքում էին, որ արդեն 1 ամիս է մաքսային ծառայությունների գները կրկնակի բարձրացել են։ Միջև Նորֆոլկը 2 դոլար էր քաշի գինը, Նորֆոլկն եկավ դարավ 3 դոլար, որից 70 ցենտը Նորֆոլկի փողն էր,
մենք մտածում ենք Թավշյա հեղափոխություն նեղավ այդ 70 ցենտը քիչնի, ընդհակառակը դարավ միանգամից 4.80, մի քանի օրվա մեջ մի քիչ բողոքի ձայն լսեցին, իջեցրեցին 4.30. Այս հանգացումը լավ բանի չի տանի։ 3.5 դոլար, եթե ես մտեմ պետության, 40 ցենտ տամ տրանս տեղափոխման, առանց բրոկերի գործեմ կարանեմ, 40-35-ից 40,000 տամ բրոկերին, այդամ ժամերով պայեսները սպասեմ, պայեսներից կամ Մակարարետյանը սպասեմ, միջև իմ թղթերը տան հետ էթամ ապրանքից բրեմի վրեն, այդ ապրանքի ինչքան անստում։ Ի տարբերություն Եղեգնուտի բնակիչների, առևտրականների բողոքը կառավարությունից չլսեցին։ Առևտրականները որոշեցին կրկին հավաքվել 5-7 օրը, կառավարության նիստի ժամանակ։ Այս տարվա առաջին կիսամյակում գրանցվել է 8.3% տնտեսական աճ, և սա վերջին 8 տարվա ընթացքում ամենաբարձր ցուցանիշն է։ Այս տվյալներով է ամփոփում իր պաշտոնավարման 100 օրը տնտեսական զարգացման և ներդրումների նախարարը։ Ջրի նման չի տնտեսական աճը, որ խմեցիք ու միանգամից ձեր ստամոքսը զգաց, որ հասավ ջուրը տեղ։ Սա ժամանակ է պահանջում։ Նշված ժամանակահատվածում առևտրի և ծառայությունների աճը կազմել է 9.5%, շինարարությանը 8.9%, արդյունաբերությանը 6.8% և գյուղատնտեսությանը 5.8%. Այս տարի կրճատվել է հանքարդյունաբերության ցուցանիշը։ Անկումը կազմում է 11.8%, նախորդ ժամանակաշրջանի համեմատած, և եթե սա վերածենք թվային տվյալների, ապա այն կկազմի մոտ 20 միլիարդ դրամ։ Հայաստանի նոր կառավարությունը 1 միլիարդ ԱՄՆ դոլարի ներդրումային խոստումներ է ստացել։ 240 միլիոնը դրանից առնվազն իրատեսական է, և հիմա աշխատում ենք նաև այս կազմակերպությունների ու ներկայացուցիչների հետ, որպեսզի իրենք կարողանան իրենց գաղապարները կամ վերացնեն բիզնես պլանների կամ բիզնես նախաձեռնությունների։ Թեև նախարարը հայտարարեց, որ քաղաքական բնույթի հարցերին չի պատասխանելու, բայց գնահատական տվեց Ռոբերտ Քոչարյանի վարած տնտեսական քաղաքականությանը։ Այն ժամանակ մենք ունեցել ենք երկնիշ տնտեսական աճ, դա պայմանավորված է եղել նաև ինչու՞ չէ արդյունավետ կառավարմամբ, բայց մենք ունեցել ենք վերականգնողական ժամանակաշրջան, որը սպառվել է, և տնտեսական քաղաքականության ու ամբողջ համակարգի վերափոխման կարևորություն կա։ Այսօր կառավարության դիմաց բողոքող քաղաքացիների կոչին իջեցնելու մաքսազերծման գները նախարարը նշեց, կիլոգրամով հագուստներ կրելը վնասում է տեղական արտադրությանը։ Թուրքիայից ներմուծված կիլոգրամով մաքսազերծվող տրիկոտաժը չնչին արժեք լինի, այն դեպքում, երբ համանման նույն որակի ապրանքը Հայաստանի ներսում արտադրելը դառնում է շատ ավելի մեծ արժեք ունեցող, այդ դեպքում հարց է առաջանում, տեղական արտադրությունը կամ մենք պետք է փակենք անհավասար պայմաններում, կամ պետք է ասենք, որ գիտեք ինչ կա, այնուամենայնիվ մենք հանդուրժում ենք նման վարկագիծը։ Ըստ նախարարի մաքսազերծումը պետք է կատարվի տեսակով պայմանավորված, այդ դեպքում և հաշվառման համակարգը հստակ կլինի և կստեղծվեն հավասար պայմաններ բոլորի համար։ Տիկին Կարինեն կորցրել է հաշիվը, թե օրեքանի անգամ է հարևան սենյակից վերում տոնոմետրը։ 236-142 սրտի աշխատանքը։ 5 տարի առաջ տապոգնության մեքենան ամուսնուն տարավ հիվանդանոց, դրանից հետո առանց անհանգստության չի կարողանում նայել տոնոմետրի թվերին։ Հիմա տատավում է, մեկ բարձանում է, 200, հիմա ես գում եմ, հիմա դու բարձ արիթմետիա ունեմ, սրտի թաթուտում, մեկ էլ տեն մեզ իշնում է։ Նշան Պետրոսյանի մոտ ախտորոշվել է սիրտանոթային համակարգի ռիսկային հիվանդություններից մեկը, երկրորդ աստիճանի զարկերակային հիպերտենզիա։ Դրան գումարվել են սրտամկանի ինֆարկտն ու դիաբետը։ Չի հիշում օր, որ ինքնազգացողությունից չբողոքի, բայց բողոքարկումից հետո անգամ 58-ամյա տղամարդու հաշմանդամության կարգավիճակը չի վերականգնվել։ Ես հիվանդության համար պետք է ասենք, թե պոլիկլինիկաներում հիվանդանոցում պայքարի, որովհետև առողջություն բերեմ։ Ոչ թե ես եթամ հասնեմ նախարարություն, ասեմ նախարար, ես հիվանդ եմ, ուզիք նա թուղթ տվեք, թքած է 16,000 դրամի վրա։ Չնայած փոքր թվացող այս 16,000 դրամը, Նշան Պետրոսյանին թույլ էր տալիս մտածել, որ չնչին չափով, բայց օգնում է գիշերային հերթափոխով աշխատող կնոջը։ Նրանով ես իմ ձեղերն էի գնում։ Փորձաքննություն անցնող քաղաքացիները շատ բան են տեսնում և լսում բժշկասոցիալական հաստատությունների միջանցքներում։ Ծանոթ ունեցար, առանց խնդիր, դու կանցնես այդ կամիսյանին։
Բժշկա սոցիալական փորձաքննության գործակալությունը գործում է աշխատանքի և սոցիալական հարցերի, ոչ թե առողջապահության նախարարության ենթակայության ներքո, բայց քաղաքացիները կասկածներ ունեն, որ կա չի հայտարարված պայմանավորվածություն գործակալության և բուժհաստատությունների միջև։ Հաշմանդամության կարգավիճակից զրկվելուց հետո քաղաքացին այլևս չի ունենում անվճար բուժման արտոնություն։ Հիմա ես որ վատանամ որտանեն հիվանդանոց, նորից ես պետք է մուծեմ, ասենք թե 260,000 դրամ։ Իրոք սարքում են կանվեր, ավտոմասկի, այս մարդուն զրկենք, այս մարդ ես մի վատար հետո կվատանա, թտանելի մուծ է 250,000, էլ իրան կտանակ, ասենք թե դա 16,000, 20,000, ինչ գումար է, որ չնչին, հասնում իրան գումարը կտանք։ Նշան Պետրոսյանը պատրաստվում է 6 ամիս անց կրկին դիմել հաշմանդամ ճանաչվելու համար, օրենքով սահմանված կարգով։ Եթե ես հիվանդ եմ, առողջականս չի ներում, ես ինչի՞ իրանց պետք գումար տամ, ինչի՞ համար։